կյանքի շրջանառության կարգավորման մասին, երկրորդ ընթերցում, հիմնական զեկուցող պատգամավոր Վիլեն Գաբրելյան։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, այսօր քննարկում ենք զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի եւ հարակից օրենքների փաթեթի երկրորդ ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Նախորդ նիստին իմ կողմից հանգամանալիս ներկայացվել է օրենքի նպատակը, դրույթները եւ կարգավորումները։ Օրենքի առաջին ընթերցումից հետո գրավոր առաջարկներ չեն ներկայացվել, սակայն տեղի են ունեցել մի շարք աշխատանքային քննարկումներ։ Ըստ այդմ նախագծում կատարվել են որոշ տեխնիկական եւ բովանդակային փոփոխություններ։ Կարծում եմ, որ տեխնիկական փոփոխությունների կարիք չկա անդրադառնալու, այսպիսով անդրադառնան բովանդակային փոփոխություններին, որոնք իրականում մի կարևոր կետ կա, որը որ մենք մեր կառավարության գործընկերների հետ, ոնց որ ասած, հակառակ դևերներ ենք, մենք սկզբունքորեն մի տեսակետի ենք, կառավարության գործընկերները սկզբունքորեն հակառակ տեսակետի են, բայց գտել ենք կոմպրոմիսային տարբերակ այս փուլում, այդ կետը վերաբերվում է ակուսախող փամփուշների վերալիսկավորման, մենք առաջարկում ենք դա թույլատրել քաղաքացիներին կառավարության կողմից հատուկ սահմանած կարգով, բայց քանզի ոստիկանության գործընկերները այս պայդրության որոշակի ռիսկ են տեսնում, ապա մենք թույլ ենք տալու ակոսափողի վերալիսկավորումը, եթե թույլ տակ հոդվածը կոնկրետ մեջ բերեմ, 25-րդ հոդվածը 10-րդ կետով լրացնել քաղաքացիական եւ ծառայողական զենքի արտադրության առևտրի հրաձգային գործակման լիցենզիաներ ունեցող իրավաբանական անձանց, ռազմամարզական եւ սպորտային հրաձգության կազմակերպությունների կառավարության սահմանած կարգով կարող են իրականացնել քաղաքացիական ակոսապող հրազանին փամփուշների լիցքավորումը։ Այս կոմպրոմիսային տարբերակն է, որը որ ոստիկանության հետ պայմանավորվել ենք։ Ուրիշ սկզբունքային խնդիր չենք ունեցել, եղել են առաջարկություններ, որոնք որ չենք ընդունել, եղել են առաջարկություններ, որոնք որ ընդունել ենք, բայց փոխմբռնումով այդ ամեն ինչը, ես պանգիլոյան ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ, քանի որ 3 հրաձգության ֆեդերացիայից նամակ ենք ստացել, իրանք 4 հատ խնդիր են մեզ նկարագրել, 2-ը մենք օրենքով լուծում ենք, եթե պետք է բարձրաձայնեմ, մեկը վերաբերվում է նրան, որ երբ որ իրանք իրանց զենքերով գնում են դուրս ու ներս, ամբողջ աշխարհում ոստիկանությունն է թույլատրի, բայց թույլատրություն տալի, բայց մեր մոտ չգիտես ինչու, մաքսային մարմիններում ինչ-որ խնդիր կա, այդ մասով ձեր ուշադրությունն եմ հրավիրում, դա ավելի շատ ձեր լուծելի հարցն է, որովհետև այլ նորմատիվ իրավական ակտերի դաշտում է։ Մենք ստեղ ուրիշ բաներ ենք ներառել, քանի որ մեր դաշտում չի ինքը մաքսայինի դաշտում է, մենք թողում ենք ոստիկանության թույլտվությունով այդ ներկրել եւ արտահանել, բայց մաքսային մարմինների հետ արդեն կարգավորումը պետք է ինքը կառավարության որոշումը ավա այնտեղ պետք է ուղղվի այդ խնդիրը, որովհետեւ իրականում մենք այդ թեմայով ուսումնասիրել ենք, ինքն ինչ որ անիմաստ տենց օրերի խնդիր է, որը որ անտարապես կարիք չկա, ամբողջ աշխարհում տենց բան չկա, ոստիկանությունը թույլ չտվեց, դրանով կարգավորվում է այն դաշտը, ում փաստացի մարզիկները այդ առումով ավելնոր քաշքշուկի մեջ են ընկնում։ Այստեղ խնդիր կար նաև, որ ֆեդերացիան մեզ խնդրել է, որպեսզի իրան թույլատրվի, էլի իհարկե համապատասխան վերահսկող մարմնի կողմից թույլտվությամբ, մարզական գույքի եւ զենքի եւ զինամթերքի իրենց պահանջվող ներմուծել եւ արտահանել, գույքի մասով էլի ձեր դաշտում է, բայց զենքի մասով մենք իրանց այդ լիազորող նորմը տալիս ենք։ Կար նաև խնդիր կապված մինչև 7.5 ջոուլ զորությամբ զենքերի, որ ընդհանրապես ազատ շարժ են իրանց, այդ նորմը եւս սահմանում ենք, եւ եւս մի հարց կար, այս մի քիչ գլոբալ հարց է, բայց սա պարտադիր կարդամ, որպեսզի մենք բոլորս ֆիքսենք ու հասկանանք, որ այս ուղղությամբ թե կառավարությունը, թե ազգային ժողովը աշխատել ունենք, մարդիկ ասում են, որ գործող գնումների օրենքով, իսկ ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր իրականում ՊՕԱ կամ ՈՓԲ կարող է ասել, որ իր դաշտը սպეციფიկ է, եւ այո, յուրաքանչյուր նեղ մասնագիտական ոլորտի այդպիսի կառույց իր դաշտը իսկապես պետք է սպეციფიկ համարի, այդտեղ գնումների մասին օրենքով որոշակի խնդիրներ ունեն իրանք, ինչպես ես եւ կարծում եմ բոլորը, այս գլոբալ թեմա է, բայց քանի որ գրել եմ, բարձրաձայնում եմ, այսինքն կարելի ասել 3 հատ խնդիրներ նկարագրել, 2-ը լուծում ենք մենք մեր օրենքով, 1-ը մաքսայինի դաշտում է, իհարկե եթե մեր կողմից աջակցություն պետք կլինի, մենք պատրաստ ենք։
Հարցեր հիմնական զեկուցողին, պարոն Գուլյան, համբերեք։ Դուք հարց տալու իրավունք ունեք, բայց ես ոնց որ թե այս հարցում ձեզ բնականաբար կգտնենք տարբերակ։ Հարցեր, պարոն Խաչատրյան, դուք հարց ունեք։ Դուրը մի խանգարեք, պարոն Վիլեն Գաբրիելյան, որպեսզի կենտրոնանա։ Հարցեր չկան, ես հարց ունեմ։ Պարոն Գաբրիելյան, որ ասում եք կոմպրոմիս, կոմպրոմիս, այդքան կարևոր էր այդ կոմպրոմիսը։ Այդ ինչ մի հարց էր, որ կոմպրոմիսի խնդիր առաջացավ։ Մենք ուզում ենք այդ մասը մի քիչ բացեք հասկանանք, որովհետև սովետական տարիներից հիշում ենք, կողքի հարևանը, երբ որ որսորդական հրացան էր, երկաթի փամփուշները լցնում էին, թուղթը խրում էին մեջը, ուտում էին ծիտիկ խփելու։ Հիմա զարգացել է ամեն ինչ։ Լիսկավորման հետ կապված ինչ խնդիր է, որ ասենք թե դարձել է անլուծելի եւ կոմպրոմիսի խնդիր առաջացած, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարցի համար, շատ լավ հարց է իրականում, որովհետեւ ես քննարկում, այս մասով քննարկումների շատ երկար են տևել։ Ես հիմա ասեմ խնդիրը ինչու՞ն է։ Նախ ներկայիս օրենսդրությամբ որքափող հրազենի փամփուշները թույլատրվում ավերյալից քավորել առանց ազատ դաշտը բոլորովին։ Ակոսափողը չի թույլատրվում Հայաստանի Հանրապետությունում, բայց մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այն երկրներում, որտեղ որ կա օրենսդրություն, որը որ կարգավորում է տվյալ ոլորտը, վերջինը գրեթե բոլորում թույլատրված է, վերջինը այդ փոփոխությունները, օրինակ 2017 թվականին արել է Ռուսաստանի Դաշնությունը ու էլի դաշտը թողել է ազատ քաղաքացիներին, բայց իհարկե կառավարության որոշված կարգով այդ վերյալից քաղավարումը տեղի է ունենում։ Մեր գործընկերների հետ կառավարության քննարկելիս մեր հիմնավորումները իրանց համար համոզիչ չեն եղել, որպեսզի դաշտը թողենք ազատ, իրանց հիմնավորումները մեզ համար համոզիչ չեն եղել, որպեսզի այս դաշտը չբացենք։ Մենք գործընկերների դրության մեջ այդ առումով մտնում ենք, որտեղ քանի որ Հայաստանի Հանրապետությունում ակոսափողը վերալիս քավորում չի եղել, ստեղ որոշակի առումով մասնագիտական, այսպես ասած, բազայի ստեղծման կարիք կա, որովհետև գործընկերները նշում են բալիստիկ որոշակի խնդիրներ կարող են ծակել, ռիսկեր կարող են ելնել ամտանգային։ Մեզ համար համոզիչ չեն, բայց մենք ըմբռնումով ենք մոտենում եւ այս փուլում կոմպրոմիսային տարբերակի վրա ենք կանգնել, որպեսզի մի հատ մի քանի, այսպես ասած, կառույցին թույլ տանք դա անել, այդ դաշտը, այդ ծավալի տեսնեն կարողանում ենք վերահսկել, ընթացքում կարծում եմ կբացվի արդեն ավելի կազատականացնենք։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, պարոն Ֆեդյան, տեսնուք ինչպեսի կոմպրոմիսային հանձնաժողովում եք գտնվում։ Շնորհակալություն, ուրիշ հարցեր չկան,